լավ, լավ ես գում արդեն։ Ոտքի սապակին գումա։ Գնում դեպի լավ։ Իսկ ինչ վիրավորում եք ստացել։ Հերազեն եմ վիրավորում եմ ստացել զենքից։ Վիրավորումը ստացել եմ ամսի 25-ին։ Վիրավորումը ստանալուց հետո տեղափոխել եմ Մարտակերտ, Մարտակերտում ուժումը ստացել եմ։ Մի քանի օր հետո տեղափոխել եմ Ստեփանակերտ, որը մի քանի օր ժամանակ շարունակ մնացել եմ այնտեղ։ Այնտեղից հետո տեղափոխել եմ ստեղ, արդեն երկար ժամանակ ստեղ եմ։ Ոտքս արդեն կարող ունեմ փոքրինչ շարժել, կարող ունեմ քայլել։ Մեծ առաջադիմություններ կա ու ողջ շնորհակալ եմ բոլոր բժիշկներից, որ իրենց արդյունքը կարողացել են ստանալ։ Որտեղ եք վիրավորվել։ Մարտակերտում։ Իսկ հիշում եք ինչ որ բան։ Ամսի 25-ին, հա, հիշում եմ, հերթական դիվերսիոն հարձակում էր, դիվերսիայի հետևանքով վիրավորվել եմ մենագիաս այդ հասկում, հիմա ամեն ինչ լավ է, դեպի ապակին եմ նվել։ Սպայն բոլոր զինծառայողներին, բոլոր տղեկին, որոնք հիմա գտնում են պոստեր, բոլորին ուշք, եռանդ, դիմադրողականություն, որպեսզի կարողանան պահեն։ Եվ միջով մեր լավանալը մենքը միանանք իրենց։ Ձեր կոչումը Սովորա Շարքային։ Քան տարեկան եք։ 18, 9 ասված առաջին օրիգինալ ծառայության։ Ծառայության ընթացքում ունեմ մեծ երազանքներ, որ պիտի իրականացնեմ, ունեմ քիչատ գործեր ունեմ։ Որոնք են։ Քիչատ գործեր գոնե ես ծառայության ընթացքում ոչ հասնել մի քանի ադրբեջանցի, որոնց թվում է այս ընթացքում կստացվի մոտ։ Եր ժամանակս մեծ այլի կստացվի։ Ծառայում եմ Ադաղիսում, ամսի 4-ին, ժամը 4-ից 3-ը վիրավորվել եմ հակառակորդի կողմից, ականի պայթյունից, հրետանային, դեղից իջեցրել են հոսպիտալ, տեղափոխել են ստեղ, ամսի 1-ին բարձրացել եմ մարտական հերթապահություն, գիշերը ժամը 4-ին 10 պակաս սկսել է հակառակորդի կողմից, տարբեր տիպի դրամաչափի, տարբեր տիպի զենքի կրակոցներ, 4 օր անխնակրվել եմ, առանց մտածելու, որ կարող վիրավորվեմ, քանի որ կատարում եմ Սուրբ գործ, հայրենիքի պաշտպանություն, չեմ մտածել, որ կարող վիրավորվեմ, թեկուզ մտածել եմ հայրենիքի, ինչ անում եմ հայրենիքի համար, մեր մայրերի, մեր քույրերի, մեր ծնողների համար։ Վիրավորվել եմ 2 ոտքի, 2 ձեռքի մատների և դեմքի շրջանում տարբեր տիպի հրազդային վնասվածքներ, բեկորային վնասվածքներ, տարբեր մարմնի տարբեր հատվածներում։ Ես էլ աշխատում եմ շուտ ապաքինվեմ, գնամ բարձանամ իրենց, ճիշտ ժամանակ չի մնացել, 2 ամիս է մնացել, զորացրեմ անաս, աշխատում եմ շուտ ապաքինվեմ, էլի չեմ ամփերում, գնամ ընկերներիս կողքին լինեմ, իմ ընկերն էլ իմ հետ վիրավորվել, ինքը հիմա Ղարաբաղի հոսպիտալում է, բայց լավ է, իրավիճակն էլ լավ, չեմ ընկճվում, որ վիրավորվել եմ, ընդհանրապես չեմ մտածում, չեմ վախենում, միշտ լավն եմ, էլի մտածում, 20 տարեկան եմ, 2 օրից դառնում, սերժանտ եմ, դիրքի ավագի օգնական եմ եղել, ինձ առաջին է կրակոցները, որ եղել է, իմ պոստի վրա եղել, Մադաղիսում, 4 օր ամեն տիպի, ամեն դրամաչափի զենքից կրակոցներ են բաց թողել, հակառակորդ է։ Բայց մենք պատրաստ ենք եղել ցանկացած պահին, ցանկացած պայմաններում պատրաստ ենք հակառակորդի ոտնձգությունները ետ մղելու անխնա, միջև վերջ էլի։ Մարտի 30-ին բանը հակառակորդի կողմից կրակոցներից ոնց որովայի մասում վիրավորում եմ ստացել։ Հիմա նորմալ բժիշկները ասում են, որ օրգանիզմս արդեն վերականգնվել է ու կամաց-կամաց դեպի լավն է այդ մարդին։ Հիշում եք, որ ինչ-որ մանրամասներ դեպքից հետո ես գիտակցությունը ստեղն է եղել, միջև են առաջի վիրահատությունը, մի ժամվա չափել, գիտակցությունը ստեղն է եղել, ես էլ վազել եմ ներքև, միջև տղերքը բանը բերել են,
միինչեւ բան շտապօգնությունն է եկել, գիտակցությունը ստեղն է եկել։ 22 տարեկան եմ, քաղաք Կապանից, կամավոր երկրապատ ջոկատից։ Երբ եք վիրավորվել որ ամսի 6-ին Թալիշի փոստերը։ Ինչ վիրավորում եք ստացել։ Թոքերս երկուսը կտրվել, ոտս ասկուլ կամ մտել, ինձ թևիս թակնա ասկուլ կամ մտել, տենց էլի։ Ինձ հիմա դժվար ախոսալ։ Նորմալ է, հա, դենց շատ չեմ կարա խոսամ, բայց դե լավ է պարկաստ։ Հա, ես չեմ ծառայել բանակում, կամավորական եմ գնացել։ Դե դիրքերում ինք սկսվես կրվը և վիավորվեց էր։ Ամսի կամսին։ Չորսին եմ վիավորվել։ Ամսին։ Չապրայում։ Իսկ ինչ է վիավորվել եք, ամ դեպքից ինչ որ բան հիշում եք։ Դե չէ, այդենց հիշում եմ, որ կրիվ էր արդեն, գնացել էինք, որ սահմանները պահենք մենք։ Հիմա արդեն նորմալ, լավ եմ ուզում ինձ։ Ինչ վիրավորում եք ձեր։ Հիմա ասկոլ կայել է, նույնպես կրսկավանդակի հատվածից մտել է թոքս, հիմա էլ թոքիս մեջ է դեռ չեմ վիրահատել։ Պայմանագրային ծառայող եմ, վաղուց ծառայում Ղարաբաղում, պաշտպանության բանակում։ Ապրիլի 3-ի լուսաբացին Ջաբրայելի տարածքում առաջնագծում։ Թիկունքից բեկորը խփել, թոքեր ծակել, անցել է մի քան 3-2 տարի, կոնկրետ չգիտեմ։ Հիմա արդեն լավ են։ Իսկ դեպքից ինչ որ բան հիշում եք, կամ դրան նախորդով ինչպես եղավ։ Չնայած ինչպես միշտ ստորի պես հանկարծակի փորձել հարձակվի, դիմակալ է սկզբից, հետո դե լավագույնը պայքարել և իրանք հասկացել են, որ իրանք չեն կարող մեզ հանկարծակի բերեն։ Մեր ժամկետային ընտանիքների պատրաստակամությունը, պատրաստվածությունը ո՞նց եք գնահատում։ Ես ուղիղ կասեմ, որ շատ գերազանց վագր երեխեք ունեք, դե գերազանց, իրանց կասեմ շատ մալադես, մեր պաշտպան առաջին գծի զինվորներին, մեր հրամանատարական կազմի, մեր բոլորիս կասեմ շատ մալադես, թշնամին հասկացա, որ նույնիսկ հանկարծակի հարձակվելը ոչինչ չի կարա անի։ Մեր երեխեքը շատ մալադես, շատ։